Այդքան չի նախկինները, ժողովուրդը, գիտեք, այս նախկինները ժողովրդին դրել են հայվանի տեղ։ Իրանց թվում է, որ հայվանի պես պահել են, ուրեմն այս ժողովուրդը հայվան է։ Մեր ժողովուրդը, ես հազար անգամ ասել եմ, շատ իմաստուն ժողովուրդ է, ինքը իր բնազդների մեջ, ներքին ծալքերում այնպիսի բաներ ունի, գիտակցական բռնկումներ, որ երևի բոլորս ունենայինք։ Մեր ժողովուրդը իրենցից խորշում է, ոչ թե անձնական, այլ խորշում է, որտեղ տեսնում է, որ 20 տարի այդ իշխանությունները իրանց հարստահարել են, կեղեքել են, իրենց գանահարել են եւ այստեղ մի բան կա, հանկարծ իմ ու ձեր զրույցը չթվա ոմանց ականջին, թե մենք այս իշխանություններին պաշտպանելու համար ենք այս ամեն ինչը ասում։ Եթե մենք տեսնենք, որ վաղը կազմավորվել է մի այս մտածողություն, որի կրողները, քաղաքական կրողները կարող են իշխանության գալ, մենք այս իշխանություններին կոչ կանենք, որպեսզի իրենք թույլ տան իրենց կամուրջի վրայով այ այդ նոր սերունդը, նոր մտածողության մարդիկ մտնեն իշխանության։ Իշխանությունը ինքը քարացած զանգված չի, ինքը անընդհատ ենթակա է փոփոխությունների, ես մեր մեջ այդ փոփոխությունների պոտենցիալը տեսնում եմ։